2009 թվականին Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանի Ճարտարգյուղում Հայաստան համահայկական հիմնադրամը սկսել էր Հովիկ Հարությունյանի անվան թիվ 2 դպրոցին նոր շենքի շինարարությունը։ 1992 թվականին հրետակոծության հետևանքով վնասվել էր գլխավոր մասնաշենքը, եւ արդեն 17 տարի դպրոցն աշխատում է 2 հերթով, ինչը մեծ դժվարություն է առաջացնում ուսումնական պրոցեսի կազմակերպման գործում։ Ձեռք-ձեռքի հաղորդաշարն այս դպրոցի մասին առաջին անգամ պատմել է անցած տարվա մայիսին, երբ երևում էին միայն հիմքերը։ Հիմա շենքն արդեն կանգուն է եւ լավ ապագայի հույս է ներշնչում ուսուցիչներին ու աշակերտներին։ Վերջապես մեր երեխաները կազատվեն այս 2 հերթով սովորելու այդ դաժանագիր, այդ ռեժիմից եւ կաշխատենք մի հերթով, որը բավական դրական ազդեցություն կունենա երեխաների ուսման, դասերակության գործում։ Դպրոցի նոր շենքի կառուցմամբ կլուծվի ոչ միայն ուսումնական գործընթացը կազմակերպելու համար անհրաժեշտ տարածքի հարցը, այլև կստեղծվեն նոր դասն ու գիտելիքն առավել հմայճ դարձնող պայմաններ։ Անշուշտ, անշուշտ մեծ փոփոխություններ ենք սպասում, լաբորատորիաներ կստանանք, կաբինետային սարքավորումներ կստանանք, համակարգիչներ կստանանք, էլի։ Այո, սպասում ենք, որ կաբինետային համակարգի կանցնեն։ Ճարտարի թիվ 2 դպրոցն այժմ ունի 83 աշակերտ։ Նոր շենքը 130 աշակերտի համար է։ Մեծ դպրոցն է, ամեն ինչով հարմարություններով բանելի։ Արտաքին տեսքը մեր կոլեկտիվը ուսուցչական, դրանք բոլորը կնպաստեն, որպեսզի երեխաների դաստիարակությունը ուսուցումը բարձր մակարդակի լինի։ Այս տարվա մայիսին ճարտարում էին Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուներն ու տեղական մարմինների ներկայացուցիչները։ Տեսնելով նորակառույց շենքը, ծանոթանալով կատարված աշխատանքին, նրանք որոշեցին անձամբ մասնակցել Ֆրանսիայի հայերի նվիրատվությամբ իրագործված այս ծրագրին և ծառեր տնկեցին դպրոցի բակում։ Ծառեր, որոնք տարիներ ու տասնամյակներ խորհրդանշելու են հայության բոլոր հատվածների միասնությունը։ Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերն իրականացվում են մեր հայրենակիցների նվիրատվություններով։ Ցանկացած նվիրատվություն ցանկացած պահի նպաստում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի զորացմանը։ Նվիրատվություն կատարելու հատուկ օր եւ ժամ չկա, օրն ու ժամը որոշողը դուք եք։ Այսօր, հիմա, ցանկության պահին։